Մարի, ինչ ենք նկարում տուն։ Իսկ հետո ինչ ենք մուտքագրելու։ Ինչ ենք գրելու հետո, Մարի։ Ինչը։ Ինչպես կգրենք տուն։ Տ։ Տուն։ Գեցես։ Դիք ինչ ենք նկարում։ Տուն։ Հետո մուտքագրելու ենք, չէ։ Այո։ Ինչ ենք գրելու։ Տ։ Գեցես։ Լեո, ինչ ես գրել։ Տ ուն։ Իսկ ո՞ն տունն է դա։ Իմ շատ սիրուն է։ Ստացվեց։ Ճիշտ է։ Էսա գանիս։ Էսի ունը։ Իմամ նան։ Ակսել ինչ գրեցիր։ Տունը։ Ում տնակն է դա։ Ում տունն է սա։ Իմ մայրիկի։ Ովքեր են ապրում մայրիկի տանը։ Ես, իմ ախպերը, իմ շունիկը, ու մաման ու պապա։ Շատ սիրուն է գրեցիր։